Բարի լույս, դուք դիտում եք առաջին լրատվականը, մեկնարկում ենք մեր աշխատանքն ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր բաժանորդներին առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հանդիպել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի մասնակից կուսակցությունների ղեկավարներին։ Հանդիպմանը մասնակցել են Հանրապետություն, Քրիստենոյա ժողովրդավարական, Միասնական Հայրենիք, Հայաստանի Եվրոպական և ուժը Հայրենիաց կուսակցության նախագահները։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հեռախոսազրույց է ունեցել Նիդերլանդների վարչապետի արտաքին քաղաքականության և պաշտպանության հարցերով խորհրդական Ջոֆրի Ֆան Լուևենի հետ, ներկայացրել Լաչինի միջանցքի փակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը։ Զրուցակիցները երկու տեղ ընդգծել են միջազգային հանրության գործուն քայլերի կարևորությունը Լաչինի միջանցքի ապաշրջափակման հարցում։ Լեռնային Ղարաբաղի երկրորդ պատերազմից 2 տարի անց Հայաստանը եւ Ադրբեջանը անհարմար կերպով մոտեցել են երրորդի սկզբին։ Միջազգային ճգնաժամային խմբի նոր զեկույցի համաձայն, թեև Լեռնային Ղարաբաղի լեռնային անկլավի ապագան մնում է հարևանների միջև հակամարտության կենտրոնում, սեպտեմբերյան մարտերը, որոնք տեղի են ունեցել սահմանների երկայնքով եւ Հայաստանի ներսում, ընդլայնել են մարտադաշտը։ Նշվում է, որ քանի որ Ադրբեջանը ռազմական մեծ առավելություն ունի, իսկ Ռուսաստանը շեղված է Ուկրաինայի պատերազմով, քիչ բան կարող է խանգարել Բաքվին օգտագործել իր առավելությունը այս նոր ճակատում, եթե նա անհամբերություն ցուցաբերի բանակցություններում։ Սա կարող է երկու երկրներին կրկին պատերազմի մեջ նետել մարդկային զգալի կորուստներով և ի վնաս ողջ հարավային Կովկասի։ Բացի Լեռնային Ղարաբաղի ամբողջական ապաշրջափակումից ոչինչ թեթևացում չի բերի այս դաժան և անհարկի շրջափակման զոհերին։ Այս մասին արդարադատության միջազգային դատարանում հայտարարել է Հայաստանի հայցը ներկայացնող փաստաբան Կոնստանտինոս Սալոնիդիսը։ Դեկտեմբերի սկզբին Ադրբեջանի շրջափակման հետևանքով հարյուրավոր մարդիկ բախտի քմահաճույքին են մնացել, իսկ գազի սննդի և ինտերնետ կապի մատակարարումները կայուն չեն։ Կոնստանտինոս Սալոնիդիսը հավելել է, որ Հայաստանը միայնակ չէ այս եզրակացության մեջ, այս եզրակացությունը կիսում է ողջ միջազգային հանրությունը։ Արդարադատության միջազգային դատարանում այսօր կայանալու է Ադրբեջանն ընդդեմ Հայաստանի գործով լսումները։ Ադրբեջանի ներկայացուցիչ Էլնոր Մամեդովը հայտարել է, թե Լաչինի միջանցքը ամենևին էլ փակ չէ, իսկ Ադրբեջանը չի պարտադրել որևէ սահմանափակումներ Լաչինի ճանապարհի երկայնքով երթևեկին, և ոչ էլ կարող էր դա անել, քանի որ 2020 թվականի նոյեմբերին Եռակողմ համաձայնությամբ Լաչինի միջանցքը գտնվում է ռուս խաղաղապաների վերահսկողության ներքո։ Ըստ ադրբեջանցու, Ադրբեջանը գործնականում չի իրականացնում որևէ վերահսկողություն այնտեղ և չի կազմակերպում բողոքներ, դրանք քաղաքասարակության նախաձեռնությունն են։ Այնինչ կատարվում է Իրանի շուրջ, չի կարող իր ազդեցությունը չունենալ Հարավային Կովկասի ու հատկապես Հայաստանի վրա։ Քաղաքագետ Ստեփան Սաֆարյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե առաջիկայում ապրելու ենք անորոշության և ռիսկերով լեցուն տարիներ։ Լաչինի միջանցքի փակված մնալն է, որովհետև դրա երկարատև պահպանում հղի է իսկապես լուրջ հետևանքներով ոչ միայն հումանիտար բնույթի, այլ ընդհանուր առմամբ բավականին վտանգավոր հետևանքներով մեզ համար, և նաև բնականաբար Հայաստանի սահմանների դեռևս լիարժեք կայունության չհասնելը, այն է ոչ միայն մշտատարկում, այլ պարզապես ագրեսիայի է չրջումը։ Այս ամենը իհարկե հարցեր են, որոնք պետք է որքան հնարավոր է մեզ շտապեցնեն լուծելու խնդիրները, և թերևս եթե մեզ ասում եք ինչպես պետք է Հայաստանը արձագանքի այս ամեն ինչին, առաջին հերթին թույլ չտալով, որ անվտանգային վակումը խորանա Հարավային Կովկասում և ընդհանուր առմամբ այնպիսի գործընթացում, ինչպիսին Ղարաբաղն է, Արցախն է, և գործընթացի զուտ քաղաքագիտական ընդունվածների բնականությամբ, այն իմաստով, որ այն չճանաչված է, նրա վրա միջազգային կառույցների, այսպես ասած իրավասություններ և անգամ մանդատ, ինչպես նկատում ենք, Մինսկի խմբի չի տարածվում, հետևաբար իմ կարծիքով այս պահետրությամբ համենայն դեպս Հայաստանը պիտի լրջագույն ներգրավվածության խնդիրներ լուծի, և Լաչինի միջանցքի հարցի ինստիտուցիոնալ լուծման, և նաև Հայաստանի սահմանների, ուրեմն, և ընդհանուր առմամբ Ադրբեջանի ու Թուրքիայի հետ կապված
բանակցային կամ նորմալացման գործընթացի այսպես անշրջելի կամ կայուն դարձնելու առումով։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպել է կոնգրեսական Ջոն Դուարտեի հետ, ներկայացրել Հարավային Կովկասում և Հայաստանի շուրջ անվտանգային իրավիճակը, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքները։ Կալիֆոռնիայի Բևերլի Հիլս քաղաքում հակահայկական բովանդակությամբ թրուցիկներ են հայտնվել, երբ հայ համայնքը բողոքի ակցիա էր անում ընդդեմ Լաչինի միջանցքի շրջափակման։ Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան, Իսրայել եղբայրությունը կջնջի Հայաստանը քարտեզից, գրված են եղել պատերին փակցված պաստառների վրա։ Բևերլի Հիլզի քաղաքապետ Լիլ Բոսը դատապարտել է այդ արարքը, իսկ ոստիկանությունը ատելության հիմքով հանցագործության փաստով քննություն է իրականացնում։ Դեպքին արձագանքել է նաև կոնգրեսական Ադամ Շիֆը, նշել, թե ցնցող էր տեսնել հայերի դեմ ասպանություն քարոզող պաստառներ։ Մենք բոլորս պետք է վճռականորենք դատապարտենք այս մոլերանդությունը։ Հայաստանը եւ Արցախը բախվում են Ադրբեջանի կողմից պատերազմի իրական սպառնալիքի։ Իսրայելի ոստիկանության աշխատակիցները Պատրիարքարանի վրա հարձակումից հետո հանդիպել են Երուսաղեմի հայոց Պատրիարք Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանի հետ։ Ավելի վաղ հայ առաքելական եկեղեցու Երուսաղեմի Պատրիարքարանում հայտնել էին 12-րդ դարի հայկական Սուրբ Հակոբյանց եկեղեցու պղծման, Պատրիարքարանի եւ հայ համայնքի ներկայացուցիչների վրա հարձակումների մասին։ Երուսաղեմում հայերի եւ ծայրահեղ հրեաների միջև բախումները վերջին 3 ամիսներին ինտենսիվացել են։ Պետախտիկվայի Իսրայելահայերի Նայիրի միության նախագահ Արտյոմ Չերնոմորյանն առաջին լրատվականի հետ զրույցում այս միջադեպերը կապել է ներքին գործերի նոր նախարարի անձին Իսրայելում ծայրահեղականների ազդեցության աճի հետ։ Այլ խնդիր այն է, որ նոր կառավարության ձևավորումից հետո դեկտեմբերի վերջին, ինչպես գիտեք, արտաքին անվտանգության, այսինքն ներքին անվտանգության նախարար է նշանակվել Բեն Գվիրը, Իտամար Բեն Գվիրը, որը հայտնի իր ծայրահեղական այսպես դիրքորոշմամբ արաբների վրա հարձակումներով, նույնիսկ լինելով, ասենք, պատգամավոր, նա իր վրա մի քանի քրեական գործեր է ունեցել նախկինում արաբների վրա, արաբների փոքրիկ խանութների վրա հարձակման, եւ այս տարժը, տեսնելով, որ ունեն նախարար, որը նաեւ ղեկավարում է ոստիկանությունը, իրենց համար կարծես թե վերա այսպես հնարավորություններ են ստեղծում իրենք իրենց համար հարձակումներ գործելու քրիստոնյաների վրա, արաբների վրա եւ այլն եւ այլն։ Այսինքն խնդիրը միայն հայեր չեն, նման հարձակումներ ենթարկվում են բոլորը։ Ուղղակի ինչու է առավել հնչում հայերի անունը, որովհետեւ ի տարբերություն մյուս քրիստոնյաների հայերը գիտեն իրենց պաշտպանել, հայերը ինչպես ասենք Արցախում եւ Հայաստանի սահմաններում են պահպանում իրենց սահմանները, նույնքերպ նաև մենք պաշտպանում ենք մեր սահմանները Երուսաղեմում, սրբավայրերում, մեր հողերի վրա եւ նաև մեր թաղամասը։ Մեր թաղամասը պետք է պաշտպանված լինի, չնայած որ գիտեք ընդհանրապես մի քանի 100 մետր հեռավորության վրա գտնվում է Երուսաղեմի հին քաղաքի ոստիկանությունը, ընդհանրապես 200 մետր, գուցե նաև ավելի քիչ։ Եվ չգիտես ինչու վերջին դեպքերի ժամանակ ոստիկանությունը կամ շատ ուշ է գալիս մի դեպք, մի դրվագի փաղով օրինակ, եւ որոշ դեպքերում էլ այնպիսի մեծականակ ուժերով են գալիս եւ այնպիսի անհամաչափ ուժ են գործադրում հայերի նկատմամբ, կարծես թե հայերը այս դեպքում նույնացվում են ահաբեկիչների կամ ինչ որ այսպես էլեմենտների հետ։ Իրականում հայերը զուտ պաշտպանվում են եւ բազմաթիվ վիդեո փաստարկներ կան, տեսափաստարկներ կան, ինչպիսի անհամաչափ ուժ է գործադրվում հայերի նկատմամբ եւ ովքեր են այս դուրսպրծուկները, որոնք նման ուրեմն անկարգություններ են իրականացնում եւ կազմակերպում Երուսաղեմում։ Իրականում սրանց թիվը մեծ չէ բարեբախտաբար եւ այս հարձակումների հաջողականությունը ես հենց կապում եմ այս Իտամար Բեն Գվիրի, այս նախարարի նոր նշանակման հետ, որ սրանք թևեր են առել, կարծես թե սկսել են բոլորի նկատմամբ նման վերաբերմունք ցուցաբերել։ Կարմիր Խաչի միջնորդությամբ 317 քաղաքացի Լաչինի միջանցքով Հայաստանից Արցախ է տեղափոխվել, վերամիավորվել իրենց ընտանիքների հետ, 19 քաղաքացի էլ Արցախից Հայաստան է տեղափոխվել, հայտնել են Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի գրասենյակից։
Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը Ստեփանակերտի բնակիչների հետ հանդիպմանը հայտարել է, որ եթե ուզում ենք, որ Ադրբեջանն Արցախը հայեթափելու իր ծրագրերում չհաջողի, մենք ունենք մեկ ճանապարհ՝ սեղմել ատամներն ու առաջ գնալ։ Պետնախարարը խոսել է այն մարտահրավերների և խնդիրների մասին, որոնց պետությունն ու հասարակությունն առերեսվում են ադրբեջանական շրջափակման պատճառով, ներկայացրել ճգնաժամային իրավիճակում հրատապ խնդիրների լուծման, ապա շրջափակման ուղղությամբ տարբեր ոլորտներում և ասպարեզներում կատարվող աշխատանքները։ Բրիտանական Start բարեգործական հիմնադրամը 350 000 ֆունտ ստերլինգ է հատկացրել Լաչինի միջանցքի շրջափակումից տուժածների աջակցմանը, այս մասին հայտնել է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարարի ներկայացուցիչ Դեյվիդ Ռատլին։ Եվրամիություն Հարավային Կովկաս համագործակցության հանձնաժողովների նախագահ Մարինա Կալյուրանդը հարցազրույց է տվել հանրային հեռուստաընկերությանը, նշել, թե Ադրբեջանն իրեն չի կարող լրացնել կամ ահաբեկել։ Oh yes, it well, I was Estonian ambassador to Russia. 2005-2008 թվականներին եղել եմ Ռուսաստանում Էստոնիայի դեսպանը։ Եվ եթե կհիշեք, դեսպանատան վրա կատարվեցին կիբերհարցակումներ Կրեմլի հետ մերձ կապեր ունեցող երիտասարդական կազմակերպության կողմից։ Այնինչի բախվում եմ ես այսօր Ադրբեջանի կողմից, շատ նման է դրան։ Այժմ իմ հասցեին ծիծաղելի մեղադրանքներ են ներկայացվում։ Չեմ էլ ցանկանում դրանք նշել, բայց այո, իմ ուղերձը ադրբեջանցի պաշտոնյաներին շատ հստակ էր։ Նրանք ինձ չեն լրացնի կամ ահաբեկի։ Ինձ որպես Էստոնիայի կողմից Եվրախորհրդանում ընտրված պատգամավոր, ես շարունակելու եմ ներկայացնել իմ ժողովրդավարական հայացքները և խոսել նրանց անունից, ում իրավունքները խախտված են, և մշտապես աջակցելու եմ ժողովրդավարության հաստատմանը, ոչ միայն Հայաստանի, այլև ցանկացած այլ երկրում։ Not only in Armenia, but in every country in the world. And Azerbaijan continues to occupy. Ադրբեջանը շարունակում է օկուպացված պահել Հայաստանի ինքնիշխան տարածքի որոշ շրջաններ։ Որպես փորձառու քաղաքական գործիչ, ձեր կարծիքով ինչպես են իրավիճակը ընկալում եվրոպական կառույցներում։ Արդյոք չկա գիտակցում, որ ագրեսոր երկրի գործողությունները անտեսել են նոր ագրեսիաներ է սանձազերծում։ War is never a solution. Պատերազմը երբեք լուծում չէ։ Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմը սխալ էր, երկրորդը ևս, սակայն այժմ ժամանակն է, որ այդ երկու երկրները միանան գտնելու փոխադարձաբար ընդունելի խաղաղ կարգավորում։ Լարվածությունը չի դադարելու, խաղաղություն չի տիրելու, մինչև երկու երկրի ղեկավարությունները չդրսևորեն իրական քաղաքական կամք խաղաղ բանակցությունները սկսելու, այն ավարտին հասցնելու և խաղաղության իրագործելի ու կայուն համաձայնագիր ունենալու համար։ Ցավոք այսօր ես բավարար քաղաքական կամք չեմ տեսնում և դրա համար իսկապես ցավում եմ։ Ես իսկապես ցանկանում եմ տեսնել հայերին ու ադրբեջանցիներին երջանիկ, ինչպես այսօր էստոնացիներն են, լատվիացիներն ու լիտվացիները, իրենց ապագան որոշելու հարցում։ Սա յուրաքանչյուր ազգի իրավունքն է։ Այդ իսկ պատճառով ես իսկապես հույս ունեմ, որ երկու երկրի ղեկավարությունները կանեն այն, ինչ պարտավորվել են Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ հանդիպմանը։ Դա է լուծումը։ Գեղարքունիքի մարզի ազատ գյուղում զորանոցի ողբերգական հրդեհի գործով երկրորդ անձին են մեղադրանք ներկայացրել։ Դատախազությունը որոշում է կայացրել զորամասի կոմունալ շահագործման ծառայության պետին, կոչումով մայոր, հանրային քրեական հետապնդման ենթարկել։ Երեք մայորը ձերբակալվել է։ Օրեր առաջ էլ կալանավորվել էր զորամասի թիկունքի պետ Գոր Աղեկյանը։ Երեք դիմակավորված անձինք մտել են Դավիթ Գալստյանի պատրոն Դավոյի տուն և բերման ենթարկել նրան։ Լրատվամիջոցների տեղեկություններով Դավիթ Գալստյանը և իր փաստաբանն ազգային անվտանգության ծառայությունում են, առայժմ հայտնի չէ, թե ինչ գործով է նա ԱԱԾ-ը տարվել։ Զենքի մատակարարը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի և այլ զինվորականների հետ անցնում է անորակ հրթիռների գործով։ 2022-ի մարտին վերաքննիչ դատարանն ազատ է արձակել Դավիթ Գալստյանին 50 միլիոն գրավի դիմաց։ Բարձրագույն դատական խորհրդի առաջարկությամբ նախագահ Վահագն Խաչատուրյանը մնացական Մարտիրոսյանին նշանակել է Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի նախագահ։ Մի շարք կազմակերպություններ հայտարարություններ էին տարածել, նշել, թե Մարտիրոսյանի բացասական մասնագիտական հետագիծը և բացասական բարևարկությունը կասկած է առաջացնում հանրության մոտ, որ նա կարող է համապատասխանել դատավորին առաջադրված բարձր չափանիշներին։ Մնացական Մարտիրոսյանը շարունակում է մնալ ոչ բարևարկ դատավոր, որի առնչությամբ ցանկացած մասնագիտական առաջխաղացում ավելի է մեծացնում դատական համակարգի և բարձրագույն դատական խորհրդի նկատմամբ հանրային անվստահությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պետական դավաճանության նոր դեպք։ Կապիտանը 2021 թվականի սկզբից հայտնվել էր օտարերկրյա հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում, հավաքագրվել նրանց կողմից և տրամադրել պետական գաղտնիք հանդիսացող տեղեկություններ։
Հայաստանը զբաղեցնում է 26-րդ հորիզոնականը 165 երկրների շարքում Ֆրեյզերի և Գատոյի ինստիտուտների կողմից հրապարակված մարդկային ազատության ինդեքս 2022 զեկույցի համաձայն։ Եթե 2019 թվականին Հայաստանը զբաղեցրել է 34-րդ հորիզոնականը, ապա հիմա արդեն զբաղեցնում է 26-րդը զգալիորեն բարելավելով դիրքերը։ Տարածաշրջանում Հայաստանը բացարձակ առաջատար է։ Վրաստանը 41-րդ հորիզոնականում է, Թուրքիան 130, Ադրբեջանը 131, իսկ Իրանը 162-րդ։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն փոփոխ է, 1 դոլարը գնում են առավելագույնը 397 դրամով, վաճառում 405-ով, 1 եվրոյի արքը 425 դրամ է, վաճառքը 448 դրամ, ռուսական 1 ռուբլին գնում են 5.62, վաճառում 5.95 դրամով։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետևորդներին առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։Մոսկվան նպատակունի առաջ մղել 3+3 տարածաշրջանային ձևաչափը, այս մասին հայտնում է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Այս հարթակը, որտեղ նախատեսվում է կենտրոնանալ տարածաշրջանային խաղացողների շահերի ձելնելով համագործակցության ամրապնդման գործնական խնդիրների վրա, համարում են օգտակար ու ժամանակին, նշում են արտգործնախարարությունից։ Պաշտորական այցով Հունգարիայում գտնվող Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե Եվրոպային անհրաժեշտ են Ադրբեջանի էներգետիկ ռեսուրսները և Ադրբեջանը պատրաստ է ավելացնել իր մատակարարումները։ Ալիևը Բուդապեշտում վարչապետ Վիկտոր Օրբանի հետ հանդիպմանը նշել է, որ ստորագրելու են փոխմբռման հուշագիր, ինչը թույլ կտա երկարաժամկետ համագործակցություն հաստատել էներգետիկայի ոլորտում։ Իրանի խորհրդարանի նախագահ Մոհամադ Բաղեր Ղալիբաֆն Ադրբեջանի իշխանություններին հորդորել է զերծ մնալ Իրանում Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակման հետ կապված հուզական որոշում ներկայացնելուց։ Ղալիբաֆը վստահեցրել է, որ հետաքննության ընթացքում չի գտնվել որևէ ապացույց, որը թույլ կտա կատարված նահաբեկչություն որակել։ Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխ ուլ Իսլամ Ալաշուքյուր Փաշազադեն էլ հայտարարել է, թե նահատակ են բերել Իրանից, որին եղբայրական են համարել։ Հիմա մենք գիտենք, որ նրանք մեր եղբայրները չեն, նրանք Հայաստանի եղբայրներն են, ասել է Փաշազադեն։ Թեհրանում Ուկրաինայի գործերի ժամանակավոր հավատարմատարին կանչել են Իրանի արտգործնախարարություն պայթյունների վերաբերյալ ուկրաինացի պաշտոնյաների մեկնաբանությունների պատճառով։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակն Իրանում վերջին իրադարձություններն անվանել էր պայթուցի գիշեր ու հավելել, որ զգուշացրել է Թեհրանին Ռուսաստանին տարվող օգնության հետևանքների մասին։ Իրանի արտգործնախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանի այցը Ռուսաստան կկայանա, սակայն կոնկրետ ժամկետ դեռևս չկա, այս մասին հայտնել է փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Հունվարի 17-ին Մոսկվայում ծրագրված էին բանակցություններ Ռուսաստանի և Իրանի արտաքին գործերի նախարարությունների ղեկավարների միջև։ Ավելի ուշ Ռուսաստանի արտգործնախարարությունից հայտնեցին, որ բանակցությունները կողմերի համաձայնությամբ հետաձգվել են։ Թուրքիան 2022 թվականին նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի անվտանգության վարչությանը վճարել է ավելի քան 500 000 թուրքական լիրա, ինչը ավելի շատ է, քան կիբերհանցագործությունների, թմրամիջոցների, մաքսանենգության, կազմակերպված հանցավորության ու հետախուզության վարչության բյուջեն։ Թուրքիայի նախագահի պահակախմբի և անվտանգության մեքենաների չափազանց մեծ քանակությունը հարուցում է ընդդիմության զայրույթը և հանրության քննադատությունը, քանի որ երկրում տնտեսական ճգնաժամ է, գնաճն էլ հասել է աննախադեպ մակարդակի։ Եվրամիության խորհուրդը հրապարակել է 2023-24 թվականներին Եվրոպայի խորհրդի հետ համագործակցության Եվրամիության առաջնահերթությունները, նշել, թե Ուկրաինայի, Մոլդովայի և Վրաստանի քաղաքացիների ապագան Եվրամիությունն է։ Սա նոր խթան է հաղորդում մարդու իրավունքների, ժողովրդավարության և օրենքի գերակայության շարունակական առաջընթացին այս երկրներում և ավելի լայն տարածաշրջանում, ասվում է Եվրամիության խորհրդի հրապարակած փաստաթղթում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը քննադատել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, նշելով, որ վերջինս Ֆրանսիայի նախագահը լինելու իրավունք չունի։ Էրդողանը հայտարարել է, թե Ֆրանսիան շահագործում է Աֆրիկայի պետությունները, իսկ Մակրոնին մեղադրել անազնիվ լինելու մեջ։
Միացյալ Նահանգներին շարունակում է մտահոգել այն փաստը, որ չնայած Ռուսաստանի դեմ պատժամիջոցներին Թուրքիան շարունակում է համագործակցել ռուսական այն կազմակերպությունների հետ, որոնք ամերիկյան պատժամիջոցների տակ են։ Առաջիկայում սպասվում է գանձապետարանի բարձրաստիճան պաշտոնյա Բրայան Նելսոնի այցը Թուրքիա։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, ամերիկացի պաշտոնյան ծրագրում է թուրք գործընկերներին զգուշացնել, որ նրանք կարող են կորցնել մուտքը դեպի ամերիկյան շուկա, եթե համագործակցեն պատժամիջոցների տակ գտնվող ռուսական կազմակերպությունների հետ։ Չնայած Անկարայից հնչող ազդակներին, Ֆինլանդիան հայտարարում է, որ ցանկանում է ՆԱՏՕ մուտք գործել Շվեդիայի հետ միասին։ Նման հայտարարությամբ է հանդես եկել Ֆինլանդիայի արտգործնախարար Պեկկա Հավիստոն, հույս հայտնելով, որ սկանդինավյան երկու երկրները հյուսիսատլանտյան դաշինքին կանդամակցեն մինչև հուլիսի 11-12-ը նախատեսված Վիլնյուսի գագաթնաժողովը։ Պոլիտիկո պարբերականի տվյալներով Յենս Ստոլտենբերգը ցանկանում է շարունակել պաշտոնավարումը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնում։ Ըստ պարբերականի, Ստոլտենբերգի թեկնածությունը ամենաշատ քննարկվողն է։ Ստոլտենբերգը պետք է հեռանար դեռ 2022 թվականի հոկտեմբերին, բայց Ուկրաինայի իրադարձությունների պատճառով պաշտոնավարումը 1 տարով երկարաձգվեց։ ՆԱՏՕ-ում նաև շրջանառվում են Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեի, Էստոնիայի վարչապետ Կայա Կալլասի, Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարար Բեն Ուոլեսի անունները։ Միացյալ Նահանգներն ու Ուկրաինա կփոխանցի 31 Աբրամս տանկ, սակայն Կիևը դրանք կստանա միայն մինչև 2023 թվականի վերջ կամ 2024 թվականի սկիզբ։ Վաշինգտոն Փոստի փոխանցմամբ ուշացման պատճառն այն է, որ այդ տանկերը չեն հանվելու Պենտագոնի ռազմական պաշարներից, այլ հատուկ գնվելու են Ուկրաինա մատակարարումների համար։ Նաև տանկերը չեն համալրվի ուրանային հատուկ զրահներով, դա գաղտնի պահվող տեխնոլոգիա է, և Վաշինգտոնը չի ցանկանում, որ այն ընկնի Ռուսաստանի ձեռքը, եթե տանկերը գրավ մարտի դաշտում, նշում է Թերթը։ Նախագահ Ջո Բայդենն էլ հրաժարվել է Ուկրաինա ուղարկել F-16 կործանիչներ։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քյուբրին ասել է, թե առաքում են սպառազինություն, որն անհրաժեշտ է Կիևին այս ձմռանն ու գարնանը։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի փոխանցմամբ Ուկրաինային արևմտյան արտադրության համազարգային կրակի ռեակտիվ կայանքներ, հակաօդային պաշտպանության համակարգեր ու տանկեր տրամադրելու գործընթացի ձգձգումը սահմանափակել է Ուկրաինայի հնարավորություններն ավելի լայնածավալ հարձակում իրականացնել ռուսական բանակի անհաջողությունների ֆոնին։ Դրան նաև նպաստում են Ուկրաինայում քաղաքական որոշումների ընդունման առանձնահատկությունները։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով էլ պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 127,100 ռուս զինվորի, ոչնչացվել է 3,205 տանկ, 6,372 զրահամեքենա, 2,197 հրետանային համակարգ, համազարգային կրակի 453, հակաօդային պաշտպանության 221 համակարգեր, 293 ինքնաթիռ և 284 ուղղաթիռ։ Մի քանի տեղեկություն մարզաշխարից, պրոֆեսիոնալ թենիսիստների ասոցիացիան հրապարակել է համաշխարհային դասակարգման աղյուսակը։ Ավստրալիայի բաց առաջնության կիսաեզրափակիչ հասած ռուսաստանցի Կարեն Խաչանովը 20-րդ տեղից բարձրացել է 7 աստիճան և 13-րդն է։ Լավագույն տասնյակից դուրս է մնացել ռուսաստանցի Դանիել Մեդվեդևը, ավստրալիայի բաց առաջնության չեմպիոնի տիտղոսն էլ 10-րդ անգամ նվաճած սերբ Նովակ Ջոկովիչը դարձյալ գլխավորել է վարկանիշային աղյուսակը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային թիմի պաշտպան Սերոբ Գրիգորյանը միացել է Երևանի Ալաշկերտին։ 27-ամյա ձախ պաշտպանը հանդես է եկել ռուսական թիմերում 7 մրցաշրջան անցկացրել Փյունիկի կազմում։
Lera hosis arăznațrele în ca scană. Havane Chef Miațec, Merhariul, Hazara vor bajanorneri, aracin de Retfacani, YouTubean e Facebook Anegerum. Bajanor Hagervelov duc nepastumec vor pe zi merza în navelile selinii. Șarmec Chetevel, Mereașcatanchi.